Քառորդյա պատերազմից հետո ձեռք բերված հրադադարի բանավոր պայմանավորվածությունից հետո էլ հակառակորդը չի դադարեցրել կրակոցները Արցախի հյուսիսային սահմաններում, սա սովորական վիճակ է։ Կրակոցը շուտ-շուտ է լինում, չնայած այնպես չէ, որ մենք պատասխան չենք տալիս, մենք նույնպես պատասխան ենք տալիս և այնպիսի պատասխան ենք տալիս, որ կարողանում ենք միանգամից լրացնել նրանց կրակակետերը։ Ապրիլի 2-ի գիշերը Գևորգը դիրքերում էր սկզբում աննախադեպ հրետակոծություններ, իսկ լուսաբացին նաև օդից վտանգ կար, ուղղաթիռ էր դիտարկվել, որը հայկական դիրքերը հենց այս ուղղությամբ էր գրոհում։ 630-640 սահմաններում դիտարկում կատարելիս նկատել ենք ուղղաթիռը և տեսանք, որ ուղղաթիռը մոտենում է մեր սահմաններին, որից հետո սկսել է հրտիրներ արձակել մեր դիրքերի ուղղությամբ։ Այս հրտիրը արձակել էր այդ ուղղաթիռը, սակայն չհասավ իր նշանակետին, մի քանի հատ էինք հրտիրը արձակել, ուղղակի մենք այս մեկն ենք հելևոր գտել։ Սա հակառակորդի ուղղաթիռի մեր դիրքերը գրոհելու վերջին փորձը դարձավ, նրա մարտական ուղին վերջ դրեց Շարքային Մանուկյանի դիպուկ կրակոցը մոտ 3 կիլոմետր հեռավորությունից։ Ուղղաթիռի հայտնվելուց առաջ Գևորգն էլ ընկերների հետ մարտ էր վարում ինքնաձիգով, սակայն նաև օդուժի հավանական հարձակմանն էին պատրաստ, մարտական ընկերը հեռու չէր։ Էս է մեր իգլահամալիրը, որը երթայնից մարտական վիճակի բերելու համար դրում է 28 վայրկյան։ Եվ այդքան ժամանակում հասել ենք համալիրը բերել մարտական վիճակի։ Այդ զենքից օգտվելու համար Գևորգը հատուկ պատրաստություն էր անցել, բայց ուղղաթիռի դիրքն այնպիսին էր, որ կահավորված դիրքից խոցել հնարավոր չէր։ Անելիքը պետք է որոշեր արտակարգ վիճակում, խնդիրը պարզ էր՝ խոցել ուղղաթիռը։ Վարձել եմ խրամատի վրա, որտեղից եւ երևում էր ուղղաթիռը, եւ բարձրանալով եւ ընտրելով նպաստավոր դիրք խոցել եմ ուղղաթիռը։ Ապրիլի 2-ից հետո ուղղաթիռ չի խոցվել, քանի որ առաջին կորստից հետո հակառակորդի օդուժը այս ուղությամբ չի երևացել։ Խոցված մարտական մեքենան հակառակորդի տարածքում է ընկել, մեր դիրքերից դիտարկվող բլրի հետևում։ Շարքային Մանուկյանի սխրանքը գնահատվել է ամենաբարձր մակարդակով, արիություն մեդալի արժանացել, դրա մասին ընկերներն ասացին, իսկ ինքը վստահ է, ջոկի բոլոր տղաներն են մեդալի արժանի։ Նորայր Հովսեփյան, Հայկ Բաբայան, ժամը լրատվական,